Ես միայն ու միայն ուզում եմ կոչանել իմ ավականո տեղացուներին, կան խոսակցություններ, աշար, բաժաներ, ես որովեցե մեկին այդպիսի բան ասած հանրարայ չկամ, դա մինոր խոսակցություններ է։ Հիմա այն աշխատանքի 15-որ պետք է աշխատեն, լիարժեք ձեր համար, ձեր ասենքը քաղաքի համար, երևանցիների համար, ներկայացնելով, ասելով, համապատասխան ոնց կընտրեն այդպիսի պետք է ընտրվի։ Ով խոսում է ավերպակազան, մեր ծիշտամիներ են, չկա այդպիսի բան։ Տիկին զորական այդպիսի գումարներ չունի, որ պայմանավորվի, դա կամ պարոն Հազարյանը, կամ պարոն Աբովյանը, որ ասենք է Խաչատուր Աբովյանի ծորն է, հիմնական կազմակերպչական է հիմնադրամյանում, որը նախատեսված ասում զարունոր խոսակցություններ են, որ էցի մեկին չկա ասած, աշարքի մասի խոսքին է, չի կարող, դա բացառված է, և խորհրդանում այդ հարցը դրում եմ մեկ կողմ են քվարկելու, կաշարք տվողը պետք է ձերբակալվի և պատասխան ենթարկվի։ Հիմնական քաղաքական գաղափարներ են, մարդու մոտեցումն է, ծրագիրն է, աշխատանքն է։ Այնպես որ ով ասում է, որոշ նստացեք, եթե մեկը կարասի, որ Սարուկյանը ասել է, գումար բաժանեք, որ մեզ շատեն վերել, ես ասեմ ներդրություն, եթե այդպիսի բան կլինի, ես եմ պատրաստ պատասխանատվության ենթարկելու, եթե իմ թիմակիցը ես ասած կլինեմ, որ գումար բաժանեք, կամ այս գումարը ինչ-որ դա կաշակի ձևով բաժանեք։